Նրանք Ֆրանսիայի Թուլուզ քաղաքում են։ Շատ է սիրում մեր Իսահակ աղբորը։ Այ, բայց ես հարցի կողմից եմ։ Ես հարցի կողմից եմ։ Մեր րոպե երկու կողմի բարեկամներն էլ Ֆրանսիա են, հա։ Երբ որ ես գալիս եմ, մարդկանց ձեռքերը սկսում ա ցավել, աղբոր կողմը ուժեղ է։ Ես իրան ծաղիկներ կտամ, որ վերցրու, որ տատիկի համար ծափեր ենք ուզում։ Տատիկը ապրի, որ եկավ իրա։ Եկել է մեր իմ երեխան, իմ երեխան, իմ թոռներին, իմ զավակներին, սաղ կյանքը տված։ Հավես ունեք մի քիչ ձգեմ, թե չէ, հելա ասեք։ Եթե հավես ունեք, ծափեր տվեք հիմա։ Ստեփան Մարգարյան, Ստեփան Մարգարյան։ Հելա, հելա։ Բարեկամներ, հարգանքներս, մենք հիմա գտնվում ենք Չայնի ոլորաններում, Երևանից դեպի Սևան ճանապարհի վրա, բայց մենք գնում ենք Չարենցավան, էլ չենք գնում Սևան, որովհետև Չարենցավանի գինած ռեստորանում հիմա մի գեղեցիկ առիթ է, սուրբ առիթ, ստեղծվում է հայոց սուրբ օջախ, Իսահակ և Մերի անուններով։ Այսօր Իսահակն ու Մերին որոշեցին իրենց սերն ու այդ էմոցիաները, զգացողությունները օրինականացնել վերջնական և լրջացնել։ Աստծո օրհնությամբ նրանք այսօր ամուսնացել են և հարսանյաց հանդեսը հենց այս պահին գնում է։ Եվ այնտեղ շատ բարեկամներ, հարազատներ ներկա չեն կարողացել գտնվել ու կարևոր են նրանք։ Դրա համար մենք ենք գնում ու գնում ենք լուսահոգի Վարուժան Քերու հարսիկի, Վարուժան Քերու ընտանիքի կողմից Էդգարի և Անդոյի գլխավորությամբ Թուլուզ քաղաքից։ Նրանք Ֆրանսիայի Թուլուզ քաղաքում են։ Չեն կարողացել գալ հարգելի պատճառներով, բայց նրանց օրհնանքները, շնորհավորանքները մենք պետք է տանենք, հասցնենք մեր զույգին, Մերիին և իհարկե մեր Իսահակ փեսային։ Շատ հրաշալի օր է, գեղեցիկ մայրամուտ և իհարկե լաւ տրամադրություն, որը մեզ ուղեկցում է ուղիղ գինած ռեստորան Չարենցավանի։ Գեղեցիկ է ամեն ինչ, ամեն բան մանրամասն մտածված է մեր զույգի օրը տոն դարձնելու համար։ Մենք էլ մեր հերթին վերցրել ենք ծաղիկներ ու կոնյակ խորհրդանշական, գնանք գեղեցիկ տեսանյութ ստեղծենք, ստեղծագործենք մեր զույգի համար, որ միշտ հիշեն, ունենան ու իմանան, որ մեծ աղբեր լուսահոգի, մեծ աղբեր Վարուժանը շատ է սիրում բոլորին, շատ է սիրել և այդ սերը իր երեխաների դեմքով շարունակվում է։ Շնորհակալություններն ու ապրելը նա շարունակում է իր որդիների անունով, Անդրանիկի և Գարի։ Էլի, սպասենք, գնանք, հասնենք Չարենցավան կամ կարանք մի քիչ մեքենայի մասին զրուցանենք։ Ի վերջո, սա մեզ արտասովոր ձևի ուրախացրեց, էլի, սենց լավ էմոցիաներ տվեց, դրա համար պետք է ասեմ, որ ես շատ ուրախացա, որ այս գնումը կատարեցի։ Ծանր գնով, բայց կատարեցի, որովհետև սա մեր ապագան է, ուզենք թե չուզենք, բոլորը վաղ թե ուշ գնալու են դեպի այս մեքենաները, մեր փոխարեն ամեն ինչ անում են, օրը թեթևացնում են, օրինակ իմ համար դա շատ մեծ պլյուս է, երբ որ խցանման մեջ նա ինձ օգնում է, ինքն է վարում մեքենան, ես էլ հանգիստ նստում եմ, ճանապարհը շատ գեղեցիկ է, Վարդան, միգուցե այդ ճանապարհը նկարես։ Դե միացնում եմ, ահա, միացրեցի հիմա ու մեքենան ինքն իրան հիմա գնում է կարգելակի, կգնա ուր ուզես։ Մի քիչ էլ որ զարգանա, մի հատ ամեն դեպքում ցույց տանք այս պահը, տեսեք, հիմա թարթիչ եմ միացրել, ես ոչ մի բան չեմ անում ու ինքը կատարում է գծի փոխարինում, բայց հենց այն թարսվաղ ասիր, հիմա պետք է մտնենք մենք Չարենցավան, նորից նույն տեխնոլոգիայով անում ենք ընկերներ, տեսեք, արդեն բայց մտնելու ժամանակ մենք պետք է անենք, որովհետև ինքը այդքան զարգացած չի կամ զարգացած է, ուղղակի ժամանակ է պետք, որ ադապտացվի նավիգատորի օգնությամբ, որ ինքը գնա, կիմանա որտեղից մտնի, ինչ անի, բայց քանի չկա նավիգատորը, մենք սենց այս պահերին վերցնում ես երթևեկություն քո ձեռքերի մեջ։ Ում հետաքրքիր է մեր մեքենայի մասին ինֆորմացիա, շատ շուտով մանրակրկիտ նկարելու ենք, բոլորիդ ցույց տանք, ում որ կհետաքրքրի, տեղն էլ կասենք ումից գնեք, շատ լավ մեքենա է, շատ լավ, արդեն երրորդ օրն է վարում ենք ու շատ եմ հավանել, տեսեք, էլի միացրեցի ինքնավար ռեժիմը, ինքը իրան վարում է, գնում է, տեսեք, հիմա տորմոզ է տալի, չգիտեմ ինչ է տեսել, բայց տորմոզ է տալի։ Արգելակում է, պլյուս ինքը զնակներն է կարդում, տեսեք, 60-ը տեսա ֆիքսելու է, նայ, նայ, 60-ը, հեսա ֆիքսում է, այդ Գտեմ, ուր ես, քեզ եմ մանգալի չեմ գտնում։ Զնակը ֆիքսում է, էլի, բոլոր ճանապարհային նշանները հաշվի առնում։ Հիմա տեսավ այս կորության նշանը ու ինքը ավտոմատ դանդաղացրեց, որ կռուգ մտնի։ Շատ խելացի է, ռուլ է պահում հիմա, ահա, ահա, ինքը գժություններ է անում մեկ-մեկ, որ հասկանում է կարող է լավ չլի, ինքը դանդաղում է, բայց ես իրան փորձում եմ սովորացնեմ, ինքը ունի զարգանալու տեղ, կամաց-կամաց զարգանում է, սիրուն մայրամուտ է, նա ինչ գեղեցկություն է։ Լավ, հիմա արդեն Switch to manual driving ներվերս mode. վրա ազդեց անջատ։ Եվ որ հետևից մեքենա չգար, կթողեի ինքը իր հավեսով էտար, բայց որ մեքենա գալիս չեմ ուզում կանխփեն ինձ էլի, ինքը կարող անկանոն տորմոզներ տա։ Ինքը լրիվ օրենքով քշող է, որտեղ իր զնակ տենում է, ուզում է այդ զնակին համապատասխան իրան պահի։ Այդքան խելացի մեքենա է ու ասեմ ձեզ, ոչ բոլոր էլեկտրոմոբիլները ունեն այս հնարավորությունը, այնպես որ այս հարցով Xpeng G6-ը ահագին մեքենաներ դռան հետևում թողած ունի, այո։ Տեսեք, ինչ գեղեցիկ է մայրամուտը, իսկ մենք ուրախ տրամադրությամբ գնում ենք դեպի Չարենցավան, այս գեղեցիկ եւ սուրբ առիթին ներկա գտնվելու։ Գնանք հորեղբոր քեռին, քեռի Վարուժի ընտանիքի անակնկալը հասցնենք տեղ, շնորհավորենք մեր հարսիկին, մեր փեսային ու մեզ լավ զգալով հետ գնանք հասնենք Եղեգնաձոր։ Իմիջիայլոց Եղեգնաձորից եկե ասել ենք Չարենցավան, պիտի որ այս լիցքավորմամբ հետ գնանք հասնենք նաև Եղեգնաձոր, ընդհանուր հեռավորությունը մոտավորապես դառնում է 400 կիլոմետր, բայց ես շատ արագ եմ քշում, արագ քշելու դեպքում ես զարյադկան արագ եմ նստում, էլի։ Հնարավոր է չհասցնենք, 600 կիլոմետրից մնացել է 300 կիլոմետր։ Պիտի որ հետ է տանք, էլի, հալալ կես է։ Հələ մենք Երևանի մեջ պռացել ենք։ Չարենցավանն է ընկերներ, շատ գեղեցիկ է քաղաքը Չարենցավան։ Մանավանդ երբ որ գիտես բոլոր ճանապարհները, առավել հեշտ ես հասնում քո ուզած տեղը, օրինակ գնաց ռեստորանը մենք այստեղից ավելի մոտիկ է, քան որ մտնես քաղաքի մեջ։ Հետևաբար մենք մոտիկ ճանապարհով գնում ենք, գտնենք մեր զույգին, տեսնենք որ սրահում են անում հարսանիքը ու գտնենք շնորհավորենք, բայց թե ես ինչի հիվանդացա, այդ պահը լավ չհասկացա Վարդան։ Բանա ցույց է տալի ինքը ստեղ, որ ձախը տենում ես էլի հայլու փոխարեն ինքը ցույց է տալիս։ Շատ խելացի մեքենա է, շատ օգնում է քեզ, որ ամեն ձև անվտանգ լինես ու դու էլ անվտանգ լինում ես։ Ուզես թե չուզես անվտանգ ես։ Հա, փակվավ, չէ՞։ Всё։ Բարեկամներ, մենք հիմա գնում ենք արդեն Մերի քույրիկի եւ Իսահակ Անուշ աղբոր մոտ այս գեղեցիկ անակնկալը տեղը հասցնենք, բայց գմփիկ վերցրել ես Վարդան, այո, ապրես, շատ լավ է։ Կարա, բայց զապասի համար մի հատ էլ վերցենք, որ հանկարծ թերություններ չլինեն, էլի։ Ես վստահ եմ, որ հենց այստեղ է հարսանիքը, ընկերներ, իսկ մենք հենց հարսանիք էլ եկել ենք, կողքը բանակի քեֆ էր, այդպես բաներ ալնում, էլի։ Պետքա հիմա ճշտենք, օ, ստե լավ է, նեղ է, կանցնենք։ Ախպերս հազար բանի, ձեր մոտ հարսանիք է, Իսահակի ու Մերի հարսանիքը։ Այո, այո։ Հանդիսավարն ով է, բարեկամ։ Զորիկ։ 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 Անունը չգիտեմ։ Դե լավ, գնանք, գնանք։ Հարսիկի համար է։ Հա, հարսիկի։ Հարսիկի ու փեսայի էլի, փեսան էլ կոնյակ ունի։ Ախպեր, մեկ է պետք է ասեի Սերոժ Հոպարը քեֆանի։ Սերոժ Հոպարը, հա։ Օ, բալիկ ընկավ։ Բալիկ ունենք ընկած, ընկերներ։ Բարև ձեզ։ Հարսն փեսան են։ Հա։ Բայց քանիսն է ժամը։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Արի, հազար բարի, ո՞նց ես։ Լավ։ Բա քո անունը ի՞նչ է։ Բա ես էլ հենա քեզ ճանաչա, ախպեր, էլ չեմ մոռանա։ Լսի, բա այդ ինչ են հարսն փեսան դուրս եկե որ։ Հարսն փեսան չեն դուրս է։ Էլ են, իրանք չեն։ Չէ, դե, բայց իմ անունը չեն էլ, նոր տանենք։ Բա իմ մոմենտով ես փախկվել եմ։ Դե, բարեկամներ, փաստորեն ներսից շատ ուժեղ երևում ենք, ինչպես Վարդան նկատեց, բա քո անունը ի՞նչ է, արի մի քիչ շփվենք մինչև կգա։ Սամվել։ Սամվել, լավ է անցնում հարսանիքը, սրտովդ է։ Դու փեսայի կողմից ես թե հարսի։ Փեսայ։ Շատ ես սիրում մեր Իսահակ աղբորը։ Հա։ Լավ տղա է, չէ՞։ Հա։ Հա, տարան ներս։ Դե մնում է հանդիսավարին գտնենք, հե, հանդիսավարն էլ է մեզ պետք։ Բարև ձեզ։ Ո՞վ է խոսում, խոսացում։ Մեր նորապսակների ճանապարհը։ Ես տեղյակ եմ, ավագներից միայն աճի պապին հետ անիջումներ կան, բայց Հանդիսավարը մեր աղբերն է։ Է, անցած անգամ, հա, բա ի՞նչ է։ Չի, բանն ես ասելու։ Եթե ունես, կարաս ասես։ Աստված առողջություն, երկարակեցություն։ Հա, հանդիսավարին ոնց իմաց տանք, որ գա։ Ոնց խաբար անենք։ Հազար բարին, աղբերս։ Ստեփան Մարգարյան։ Այո, բարեկամ ես։ Հազար բարին, դու հարցի կողմն ես, փեսայի։ Ես փեսայի կողմն եմ։ Փեսայի, բայց ես հարցի Քեզ կողմից միշտ եմ նայում եկել։ ենք մենք։ Ես հարցի կողմից եմ այս անգամ եկել։ Հա, եկել եմ, բայց լավ մաղթանքներ եմ բերել։ Ցավը տանեմ, քեզ շատ եմ հարգում։ Մեռնեմ քո սրտին, ապրիս, ցավը տանեմ, շնորհակալ եմ շատ։ Այտենց որ չկա քեզ։ Վարդան, դու կարող ես գնաս գտնես մեր հանդիսավարի հետ դուրս գաս։ Այ, հարցի թե Փեսայի մեծ աղբեր։ Փեսայի մեծ աղբերը։ Ես էլ ուզում եմ ջոկը մեզ քան ջայլ ոնց կարող տաղեն ցակ։ Աղբեր ասում եմ հարատեյ։ Այստեղ էս այդքան է, աղբեր։ ախպեր։ Հա? 22 տարեկան։ Ալալա քեզ ախպեր, վախ տնա չես պսակել, է։ Բայց եթե կասեմ դե հարց չկա, անգե։ Այդ որտից ես դու եկել։ Ֆրանսիայից ախպեր։ Ֆրանսիա։ Ախպեր, մեր րոպե երկու կողմի բարեկամներն էլ Ֆրանսիա են, հա։ Մեկը Ռուսաստանից է, ախպեր։ Ախպեր, նայ, ես հիմա Լավ ես։ Արսիկի կողմից եմ եկել։ Արսիկի կողմն էլ է Ֆրանսիա, հա։ Բարեկամ ունի ինձ։ Հա, խոսացի ախպեր։ Հարից է, հա, Նար ջան։ Դու կանչել ես մեր հանդեսը վարողին, հանդիսասացին, տարիքով մարդ է, մեր ախպերն է, մեծ ախպերը։ Եղավ Նարս, եղավ։ Գնացել է հետևը։ Ստենյան տեղ կա։ Այնտեղ են հանդիսավարները լինում ընդհանրապես։ Արի տան գտնենք։ Արի մեր մեծ ախպորը գտնենք, ապսպրենք, որ եկել ենք, բարեկամ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ուր է մեր հանդիսավարը։ Ախպերս, բանը, հանդիսավարին կորցրել ենք, ուր է։ Համարն ունեք, զանգեք, տենանք ուր է, անդե էլ չի։ Բարեկամներ, մենք որոնում ենք հանդիսավարին եւ աղջիկները հրաժարվեցին զանգեն իրան, ես էլ չհամոզեցի, հավես չկա, գնացինք մանգալու։ Վարդան ներսում է ինքը հաստա։ Ախպերս կարմիր բաբշկայով մեծ ախպեր է ջոգիր։ Ախպեր կա մտնես մանգաց գտնես նկարելով։ Բարեկամներ, հիմա Վարդանը գնաց հանդիսավար որոնելու, հույս ունենանք որ նա կգտնի հանդիսավարին, չէ՞ որ կարևոր է հանդիսավարին գտնելը։ Պարում են մեր հայ բարեկամները, մեր հզորները։ Ախպերս կաղա հանդիսավարի տեղը իմանաք, մեռնեմ ձեր սրտին։ Ախպեր, այն անկյունում չի, ինտե չի։ Ահա։ Բարի, գնա բարի, Սամվել, գնա բարի։ Գտար։ Բարեկամ, հարգանքներս, ինչպես ես, արի գրկեմ, ուր ես, քեզ եմ մանգալի չեմ գտնում։ Հենց որ տոնախմբությունը մոտենա ավարտին, կարաս հայտարարես, մտնենք, անակնկալ անենք գնանք։ Ում կողմից է։ Էդի ես քեզ ասեմ, դու մի ասա, մի ասա, ուղղակի ասա անակնկալ կա, էլի։ Որ գա մի քիչ հարցեր տամ։ Մեկ էլ անունդ ինձ հիշացրու։ Զորիկ, Զորո։ Զորիկ, Զորո։ Զորո մեծ ախպեր, հարգանքներս քո հետ կապնվելու համար, ոնց զանգեն քեզ։ 0։ Ախպերս կապնվել եք էական չէ։ Հեռախոս գոյություն ունի, Instagram, Facebook, Զորո, գրի կբերի, Զորիկ Եղոյան։ Զորիկ Եղոյան։ Զորիկ Եղոյան, գրեք կբերի։ Կբերի, չէ՞։ Նայ, հենես չլի չբերի։ Հա, ասա։ Ասա, բաժանորդագրվեք, լայքեք, որովհետև էսի լավ ալիք է։ Բաժանորդագրվեք ու յալքերեք օրեք։ Ապրես, թխի։ Հիմա կարող եք ծանոթանալ սեղանի կողք նստած կազմերին, բայց չենք ծանոթանում։ Լավ, չէ, չէ, բա, թող ամեն մեկ իր անունը գտնի ստեղ նկարի։ Հիշողությունները, էլի, բարի։ Լավ է, հարմար աթոռները, հա, ոնց որ։ Ցավը տանեմ, ապրի, շնորհակալ եմ։ Բարեկամներ, մենք համբերատար դեռ սպասում ենք, որ ամեն ինչ լավ լինի, հա։ Սպասում ենք։ Հա։ Հա։ Ուրեմն մտնեմ, ելնեմ նոր, մտնեմ տամ, հա արդեն։ Սկսում ենք։ Զորո բարեկամս, իմ մեծ ախպեր։ Հիմա վերցնենք մեր 101 սպիտակ, ճերմակ, գեղեցիկ վարդերը, որպեսզի սկսենք անակնկալը կազմակերպել։ Հենց ստե են։ Դες փռում ենք ստե, հա։ Կարան ներս է գնալ։ Դու կարաս հետներս գաս, այսպես, հա։ Շատ լավ ուրախ հարսանիք է, ու ես ուզում եմ, որ բոլոր այսենց ուրախ հարսանիքներ շեն։ Կենդանի երաժշտությամբ մեր Անուշ աղբոր անունը չգիտեմ ով է երգողը, բայց շատ լավ է երգում։ Աստված իր ձայնը ավելի երկար, ավելի հնչեղ դարձնի ու սես միշտ պահի իրան լավ։ Իսկ մենք կգնանք մեր օրհնությունները կհասցնենք տեղ հաշված վայրկյաններ հետո։ Հիմա Զորիկ մեծ աղբերը, Զորո մեծ աղբերը թող հայտարարի, որ գնանք կազմակերպենք հավեսով։ Դե կարան բոլորը նստեն, բացի հարսն ու փեսան, էլի։ Միքո։ Արա ո՞ւ Միքո։ Հասկանում եմ, շորը ուտելու կարիք կա բալարից, Իսահակ ջան, Հարսիկ ջան, պարզապես բարեկամներ, քիչ անց երաժշտությունը կհնչի, այսպես ասեմ, բավականին դրայվ է լինելու, շատ յուրօրինակ կերպով, որովհետև գիտեմ, ձեզ հանրածանոթ մարդ է դահլիճում լինելու, համենայն դեպս ինտերնետ տիրույթում բավականին Այ, հայտնի և ճանաչված։ Ոչինչ չեմ ասի, ոչինչ չեմ բացահայտի, ընդամենը խոսափողը տրամադրեմ։ Պիտի խնդրեմ շատ ջերմ ծափահարություններով դիմավորել։ Գնացի։ Ես եմ։ Արևից պայծառ եմ քո Մինչև ես կասեի։ Շնորհակալ եմ Զորո ջան, բարև ձեզ, հարգանքներս, եթե կարող եք, ծափեր տվեք, հա։ Երգն ու քո պարը հիմա մի աշխարհ են։ Որովհետև երբ որ ես գալիս եմ, մարդկանց ձեռքերը սկսում ա ցավել, Իսահակ ջան, այնքան են ծափ տալի, որ էլ չասած։ Հիմա քանի որ մենք սիրում ենք ծափեր լսել, եկեք սկզբից լսենք հələ Հարսիկի կողմը ոնց ա դրա։ Վայրկյան։ Շատ լավ է, բայց ես վստահ եմ, որ ուրիշ ձևի շատ լավ է։ Կրկնել եմ ես ուզում քո Տպավորված էր փեսայի կողմը, ավելի լավ ծափեր տվեց մեր Իսահակ աղբոր կողմը, ուժեղ է։ Ես իրան ծաղիկներ կտամ, որ վերցնու, որ սիրով, ջերմությամբ ու քնքշությամբ նվիրես մեր հարսիկին ու գրկես, նայել, կանչես։ Ու ոչ ոք չունի քո աչքերից, արևից պայծառ են քո ժպիտն ու ձայնը, ջերմանում եմ ես հենց քեզնից, իմ երգն ու քո պարը հիմա մի աշխարհ են, որտեղ միայն սերն է, իսկ Տված զույգ, Աստծո օրհնությամբ լինեք, սերը շատ լինի։ Եմ այն սերը, որ զգում եմ, քոն է ամեն ժամ ու վայրկյան։ Տատիկն է գալիս։ Տատիկի համար ծափեր ենք ուզում։ Տատիկը ապրի, որ եկավ, իր օրհնությունը բերեց, սերը ու տարիների փորձը բերեց ու տվեց մեր նորապսակներին։ Դու հիմա իմ տուն ես, իմ տաքուկ անկյուն ես, ու ոչ ոք չունի քո աչքերից։ Տատին խոսցնեմ։ Ես ուզում եմ տատին մի երկու հարց տամ, բայց չգիտեմ, տատին Ես հենց քեզնից, իմ երգն ու քո պարը հիմա մի աշխարհ են, որտեղ միայն սերն է։ Փեսայի հորքուրն, հա? Փեսայի ամենամեծ հորաքույր, փեսայի ամենամեծ հորաքույր, մեռնեմ սրտիդ, եկել ես տալիս։ Ժամ ու վայրկյան։ Բարի ետևը, մեր իմ երեխան, իմ երեխան, իմ թոռներին, իմ զավակներին, իմ սաղ կյանքը տված է իրան, Աստված ջան, փառքը ջան, դու իմ երեխան չէ դեռնից, մի բարձի տիրանա, երեխաներ ունենա, ես էլ տեսնի ուրախանամ, մենք ուրախանանք քո ողբորով, քո տուներով, որդուներով, լրիվ, մեր իմ Ապրես, ապրես, հորքուր ջան, ես Անհամբեր անուրջներու ակնթար չենք բաժանվում, մութ օրերը իմ քո լույսով է լցվում։ Գեղեցիկ։ Հիմա, Իսահակ, որ եկա, որ եկա ստե, սկիզբը, եկան ինձ ասին, կգնաս, լավ էլ կտանջես, միանգամից չասես ում կողմից ա, իսկի չասես էլ հարսիկի կողմից ա, թե փեսայի կողմից ա անակնկալը, ես էլ չեմ ասելու, մի քիչ պետք է տանջեմ, հա՞։ Ախպերս, ոնց կուզես։ Ջան, այդ է Ցածրել եմ ու քեզ հիշել, սիրուց այրվել։ Հələ վերը, հələ տես, Իսահակ, սա հատուկ կոնյակ է, երկուսիդ համար նախատեսված, բաց տես ինչ կա նրա հատուկ, որ բացես կտենաս։ Այս կոնյակից աշխարհում մի հատ է ձեր համար նախատեսված, այս առիթին նվիրված, եւ ինքը խորհրդանշական է։ Սա դու ես պահելու, որ պտտես, որ պտտես։ Կտեսնես մի սքանչելի Տունն է անսահման ավեր սիրո։ Վախենում եմ սայթաքել։ Զույգ, սերը շատ լինի, երջանիկ լինեք ու միշտ սիրված։ Ու այս կոնյակը նախատեսված է հատուկ, որ բացեք ու անուշ անեք ձեր առաջնեկի ծնվելուց։ Իսկ Քո աչքերն են ինձ հաղթել։ Եթե համեստություն չանես, կարաս ասես, քանիսն ես ուզում ստեղծագործեք, ունենաք Աստծո օրհնությամբ, էլի։ Երեքը։ Ընտրել ու կմնամ կանգուն։ Հալալա, այսօր տես հարսի գտնելը շատ քիչ է անում, մնես որ Իսահակ, դու օրհնված ես արդեն, բարեկամ։ Իսկ հիմա եկավ պահը, հարցեր տամ, հավես ունեք մի քիչ ձգեմ, թե չէ, հələ ասեք։ Եթե հավես ունեք, ծափեր տվեք, իմանամ։ Այ, շատ լավ է, շնորհակալ եմ այդ միջամտության համար, ուրեմն, ում կողմից կլինի անակնկալը, բարեկամս։ Ընկերների։ Չէ։ Ախոս։ Ոչ։ Փեսայի։ Չէ։ Արի ես գնամ հարսիկի կողմը։ Արդարության համար ասեմ, որ անակնկալը հարսիկի կողմից է արված։ Հարսիկի բարի։ Իմ խոստումն է անսահման ավեր սիրո։ Բայց սրտով ու հոգով մոտիկ են, ուղղակի ֆիզիկապես հեռու են։ Իսկ թե ովքեր կլինեն, հարսիկ ջան, այ հիմա դու սկսի տարբերակներ ասել։ Հեռու են։ Օրինակ, Թ տառով ա սկսում, Թ տառով։ Թուլուզ գիտես, Թուլուզը որն է։ Հա, Ֆրանսիայից։ Ֆրանսիայից, Թուլուզ քաղաքից, Վարուժ Քեռի գլխավորությամբ Մատուռը, երկնային քո պատկերով, քանի, քանի օտար քամի քեզ։ Վարուժ Քեռին հիմա մեր հետ չի ֆիզիկապես, բայց նրա որդիները Անդրանիկը և իհարկե Էդգարը մեծ սիրով շնորհավորում են ձեզ այս միության առիթով, օրհնում են, Աստծո օրհնությամբ լինենք բոլորս, բայց քիչ տանջեմ էլի արդարության համար ասեմ։ Իմացեք, ձեզ շատ են սիրում, խնամիներ ջան, հարազատներ ջան։ Իրանք ստեղ են հիմա ձեր կողքին, շատ սիրում են, ունես մի զարմացի, հենց ստեղ չեն էլ, փոխաբերական իմաստով են իրանք այստեղ, հա։ Իրական ես, հեքիաթի շես։ Ինքը բալիկներ ունեք, Աստծո օրհնությամբ բոլորս, իսկ մենք գնում ենք և գնալուց առաջ պետք է մի հորդոր ասեմ, հորդոր պետք է անեմ, ստեղ են, հա, շատ լավ է։ Ուրեմն, Սերոժ Հոպար, ո՞ւր ես։ Սերոժ Հոպար, Սերոժ Հոպար։ Ասել են լավ քեֆ կանես, ասել են, պարտադրել են, ասել են լավ քեֆ պետք է անես։ 10 տարի տնօրեն եմ եղել Արձանյան սրահ։ Միշտ քեֆ եմ արել։ Հա, դե միշտ քեֆ անես, քեֆերի մեջ լինես ու բոլորս։ Ձեզ լավ որ բարձր տրամադրություն, մենք հեռանում ենք, դուք էլ մնում եք քեֆ անեք։ Ջերմանում եմ ես հենց քեզնից։ Ափերով ասեք։ Շնորհակալ եմ բոլորիցդ, ուր ա մեր Զորո բարեկամը, ահա նա։ Հազար բան, ո՞նց եք։ Նույն Ֆրանսիայից։ Հա, Թուլուզ քաղաք։ Չէ, Մարսելից։ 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 Անդե արաբներն են։ Մարսելից։ Հա։ Մարսելից նվեր։ Ու շնորհակալ եմ բոլորիցդ լավ ծափերի, լավ քեֆ անելու համար։ Երգիչն էլ մտա անուշ ախպեր, շատ լավ էր երգում, չէ՞։ Բնականաբար։ Մենք էլ ասենք շնորհակալություն այս անակնկալի համար, թե կազմակերպիչներին և թե իհարկե անակնկալ մատուցողին։ Բայց Գիտեք, չէ, ոնց եմ հետևում ձեզ։ Չեմ վերջացել։ Քանի որ խոսում ես բարեմաղթանքների մասին, այո, Ֆրանսիայից, ես մի բարեմաղթանքի մասին էլ եմ ուզում ասել, հարգելիներ։ Մի բարեմաղթանք եմ ունեմ։ Սիրուն, հա, նշում եք ինձ։ Հա, Ստեփան Մարգարյան, Ստեփան Մարգարյան։ Հելա, հելա, ախպեր։ Եղբայրս, հա։ Արի Ստեփան ջան, էսի տեփորս կնիկ Բարև ձեզ, Ֆրանսիայից։ բարև ձեզ։ Լա, շատ, Լավ շատ, եք։ շատ շնորհակալություն Մենք էլ հայտնես։ ձեզ ենք շնորհակալ։ Ուժեղ։ Շատ լավ է։ Շնորհակալ եմ, ապրեք։ Մեռնեմ ջանի։ Ես գնամ, ավտոս անհարմար տեղ եմ կայնացրել, կգան ինձ կտանեն դատարան։ Ապրես։ Գնամ, այս վերջերս Հայաստանում շատ են կրակում, իմ վրա էլ չկրակեն սխալ կայնելու համար։ Ջան։ Դե ձեզ լավ որ բարձր տրամադրություն Բայց այլ մի շուտ գնանք արդեն էլի։ Ջան։ Ուրախ ես։ Էդամ Եղեգնաձոր, է պետք է գնամ հասնեմ, ասի ներող, ներող, շնորհակալություն։ Իմ սպանը կտաք։ Հա, կտամ, բա։ Ով երես, հաջողություն։ Հաջողություն, ցավը տանում, հաջողություն, լավ ելեք դե։ Давайте, давайте։ Ախպեր, դες դե կանի ֆռամ գամ, էլ էսքան տեղ մի արի։ Բարեկամներ, հիմա մենք գնում ենք, որ գնանք Եղեգնաձոր, բայց Անուշը ախպեր ունենք, ստե պետք է իրան տանք սոյլուտ, որ վառի ու բան անի, էլի։ Վառի ու սիրուն քեֆ անի, որտեվ քեֆ անող Անուշը ախպերը ինքը։ Մենք հիմա, քանի որ ունենք, հələ տենամ, հիմա սխմել եմ, պետք է բացի, չէ՞։ Բա նոր հելա ախպեր, հելա թե չէ բան է լավ։ Ասպավ։ Всё։ Մե պաշկա ոսկեգույն սայլ տուր ախպորը։ Ունես կրակ, ախպերս։ Այս էս դե ձևը գիտես, էլ բան չասեմ։ Ես գիտեմ, էլ Ախպեր, էս էլ է սիրուն ելում, էս էլ է լավ ելում, չէ։ Էսի ավելի բոմբա ալու, պրոստը մարդու վրա չպայես, չէ, ախպերս, չէ։ Ստե սիթիլեր իմ արև կեթայ կբերեի քո համար։ Մերսի շատ։ Դե լավ է, ախպեր ջան։ Մերսի շատ ամեն ինչի համար, հաջողություն իմ ախպեր։ Բարև ձեզ, բարեկամներ, ահա մենք արդեն եկավ պահը այն, որ գնանք դեպի Եղեգնաձոր, ու շատ գեղեցիկ վարելաձևով գնանք Եղեգնաձոր, ուրիշ ձև մենք չենք էլ կարող, էլի։ Մենք սիրում ենք այսպես, որ վարել մեքենան, գեղեցիկ և կոկիկ ձևերով, ահա։ Գնացինք, թող լայքեն, բաժանորդագրվեն, ով կուզի, ով էլ չի ուզի, հարց չկա, մենակ նայեք։ Նայեք ու նայեք